Park is so sin. Amen. Kala me atë versha kanë avot ka dhe lurë gënër të nëllu. Amen, ishë vëndë sur versha të sasë. E laftën, vëndë sur sasë khosalu. Qi e li kala sen sasë. Me së të të mishë khosë ka u shatë kare, orë bana u zëmë pëkhancem. Këndrem hampera ta linës u shatë i linës, shatë kare orë bana u zëmë asë mesur kësë. Shatë kare orë. Իրոք շատ կարևոր բան եմ ուզում, Աստված խոսում է շատ ժամանակ, երկար ժամանակ այս մասին, այսինքն գիտեք ոնց է, եթե ես իմ համար եմ պատահել, ես եմ, եթե ես ինչ-որ մի բան խոսում եմ, ուրեմն ես դրա մեջ Աստված խոսացել է այդ արդեն էդի, ես ճաշակել եմ էդի, ուզում եմ իմ քույրն ու եղբայրն էլի ճաշակի, եթե գամ ստե ես Աստվածաբանություն թելադրեմ, ծառայությունից հետո դուրս գանք ասեմ, ինչի մասին է ծառայությունը, ասել ես Աստծո մասին էր։ Պարզ Աստծո մասին պտելի, որտեվ եկեղեցում ես, չես էլ իմանալ ինչի մասին էր։ Ամեն, իրոք ուզեմ այս խոսքը խոսանք ու կարող ա գիտես ինչ, այս խոսքը քո համար այցեքարտ լինի, որ դու երկինք մտնես։ Մեր նպատակը դա է, ամեն, քո այստեղ նստելու նպատակը դա է։ Իմ ես կյանքի ապրելու նպատակը դա է, որ ես երկինք մտնեմ։ Համեն, իրոք, կարող ասա այցեքարտ լինի, որովհետև այս աշխարհում է շատ տեղեր կա, որ գնում ես այցեքարտը պետք մտնես ներս, դռները չի բացվում, կամ հիմա նորացվել է, քեզ սկեն անում դուրը բացվում է, ամեն, հալելույա, գիտեք ինչպես սիրելիս, սենց թե նենց ես ու դու գտնում ենք երկու աշխարհների մեջ, ամեն, ես չգիտեմ, դա երբ է տեղի ունեցել, որովհետև գիրքը դրա մասին, Սուրբ գիրքը դրա մասին չի խոսում։ Բայց սենց թե նենց մի ժամանակ Աստծո արքայությունը մի հատ է եղել։ Միաբան, մի հատ է եղել Աստծո արքայությունը։ Բայց ինչ որ մի ժամանակ, ինչ որ մեկը հակառակվեց, ու իրա նման մի քանի լիքը հակառակորդներ եկալեց ու ընդդիմություն կարելի ասել, ընդդիմություն սարքեց ու Աստծո արքայությունը բաժանվել է։ Որովհետև ինչ որ մեկը դա Սատանան է, Սատանան ստեղծված չի եղել որպես Սատանա։ Ինչ որ ժամանակ, չգիտեմ դա երբ եղել, որովհետև Սուրբ գիրքը չի խոսում դրա մասին, բայց ինչ որ ժամանակ Սատանան հակառակվեց, կարդացել է, չէ՞, երևի, ասում է հրեշտակների 30%-ն իր հետ վերցրեց ու հակառակվեց։ Ու բաժանվեց երկու մասի, հիմա ես ու դու այդտեղ ենք, դամոզը մուշադի լինես հիմա ես ու դու ուր ենք գնալու, ամեն, հալելույա, իրոք, ու ինչ վայ, Ղուկասի ավետարան ասմա, չէ ասմա, ես տեսնում եմ, ասմա, ես տեսնում եմ գրված ախոսքի միջ, ասմա, ես տեսնում եմ ինչպես Սատանան պայ տևերով, պարկ Աստծուն, որ Աստված ենքան է ինձ ու քեզ սիրում, ենքան ողորմած է, մեր աշկերը փագա չենք տենում էդի, լիքն են սիրելիս դուրսը, լիքն են իրանք, շատ լիքն են, բայց այս պարկ Աստծու, որ իրանք մենք Աստված ենքան սիրում և ողորմած է մեր նկատմամբ, որ մենք չենք տեսնում իրանց, լինում է տեսնում ենք, մի ժամանակ գիտեն, մի տանի առ ես ծոմ է պամ, ասում է Աստված, որ աշկերս փագի չեմ ուզում տենամել, սարսափել է, ու ինչու ինչ կատարվեց, իրանց նպատակը ինչն է, գիտես, Աստծո ստեղծագործությանը վնասել է, Աստծո ստեղծագործությանը, իսկ Աստծո ստեղծագործությանը, ամեն ինչ Աստված է ստեղծել, ամեն, հավատում է, չէ՞ դրան, իսկ Աստծո ստեղծագործության ամենակարևոր բան դա մարդն է, ամեն, այսինքն դա դու ես, ամենակարևոր Աստծո ստեղծագործությունը դու ես, ու իրա խավարի իշխանության, սա դիվական աշխարի նպատակն է նա, որ քեզ վնաստա։ Ամեն, հալելույա, դրա համար գիտեք ինչ կա, այդ հենց այդ երկու աշխարների բան ինչն է, որ մի հատ շատ հզոր ծառայող է մի ժամանակ լսում, ասում էր, Աստված և Սատանան կռվում են քո հոգու համար,
հոգու համար։ Հետաքրքիր է, այսօր հենց չգիտեմ ինչու փառք ասա, որ մեր փառաբանությունն էլ ընտրել էր հենց այդ երկրպագությունը։ Չեն կարվում մեր մատերիայի համար, մեր ֆիզիկականի համար, դա ժամանակավոր է, սիրելիս։ Քո ամենալավ տունը, քո ամենալավ մեքենան, քո ամենալավ աշխատանքը ժամանակավոր է։ Ամեն, եթե իմ հետ համաձայն չես, Սողոմոնը գիտեք ինչ էր ասում, Սողոմոն թագավորը, որ միչև հիմա այն ժամանակ էլ չի եղել, միչև հիմա էլ չի եղել այդպիսի մարդ, ես հավատում որ այդպիսի մարդ չէ լինելու, այդպիսի թագավոր, որ այդքան բան ունենալով տենալուց հետո վերջում ասի ունայնությունից ունայնա։ Եթե իմ հետ համաձայն չես, խնդրեմ գնա Սողոմոնի հետ վիճի, ես գործում եմ այդտեղ, Սողոմոնն ասե, ու դա հաստատ տենց է։ Բայց հոգիդ, հոգուդ համար են պատերազմում։ Ինչ կարելի է գիտեք այդտեղ հասկանալ, եթե հոգուդ համար են պատերազմում, ի՞նչն է, ուրեմն նա արժեք ունի, ամեն, շատ արժեքավոր է, շատ արժեքավոր, որովհետև հենց այդ հակառակությունները գալիս են, հենց հոգևոր հակառակը հոգուդ մեջ է գալի, ամեն, եթե մի հատ հիշես կյանքդ, կապ կարող է հենց հիմա դրա մեջ ես, ճշումներ է գալի, չէ, իրմա, չէ, պրեսի տակ ես ընկնում, Աստուծո չի սիրելիս, ասում որ չկա տես բան, դիվականն է, այդ հակառակությունն է, ամեն, հալելույա, բայց դրա համար մենք ունենք Հիսուս Քրիստոս, մենք ունենք Աստված, որը մեզ սովորացնում է ու մեզ գիտեք ինչ, զենք է տվել, հոգևորի մասն եմ խոսում, ֆիզիկականի մասին չեմ խոսում, ֆիզիկական աշխարհում էլ զինված մարդուց վախում են, ամեն, Եփեսացի 6-րդ գլխում հենց Պողոս առաքյալ այստեղ խոսում է այն զենքերի մասին, որ մենք պետք է ունենանք ու հագնենք, ասում է հագի, շորհետ հագելը չէ այսօր որ եկել էստեղ, փառք Աստծուն դրա համար, որ շորերով ես եկել, Եփեսացի գլխում դրա մասին է խոսում, Եփեսացի 6-10-րդ խոսքից կարդամ ես, ասում այսուհետև զորացեք տիրոջով և նրա զորությամբ ուժով և Աստծո սպառազինությունը զգեստավորվեք, որպեսզի կարողանաք սատանայի հնարներին դիմանալ, որովհետև մեր պատերազմը արյան և մարմնի դեմ չէ, այլ իշխանությունների և պետությունների դեմ, այս խավար աշխարհի տիրակալների դեմ, երկնքում գտնվող չար ոգիների դեմ, դրա համար Աստծո սպառազինությունը վերցրեք, որը չար օրը կարողանաք դիմադրել և ամեն հաղթահարելով հաստատուն կանգնես, ամեն, եթե գրված է իմ ու քո համար, սա ուրեմն կա տես բան, սիրելիս, արդհաստատուն կանգնեք ձեր մեջքը ճշմարտությամբ գոտևորված ու արդարության զրահ հակած և ձեր ոտքերին պատրաստականությունը իբրև կոշիկ հակած խաղաղության ավետարանը քարոզելու համար, և այդ ամենի բոլորի վրա հավատքի վահանը առեք, որպեսզի կարողանաք չարի բոլոր կրակոտնետերը հանգցնել, հալելույա, առեք նաև փրկության սաղավարտը և հոգու սուրը, որը Աստծո խոսքն է, ամեն, այստեղ Պողոսը խոսում է 6 սպառազին զենքերի մասին, բայց այսօր ես ցանկանում եմ խոսել մի զենքի մասին, նորից եմ ասում, հետո մենք կարդանք, որ դու կտեսնես դա կլինի քո այցեքարտը երկինք մտնելու համար, ես խոսելու եմ այսօր արդարության զրահի մասին, զրահ արդարության, որ Աստված տալիս է, որպեսզի մենք վերցնենք, պահենք մեզ այս պիղծ աշխարհում, տեսնում եք, ի՞նչ է կատարում սիրելիս դուրսը, պղծությունից պղծություն է գնում ամեն բան, ամեն, դա ինչքան կարևոր է սիրելիս, իրոք, ինչքան կարևոր է արդարությունը, Աստծո արդարությունը, ինչքան կարևոր է այդ արդարությունը, բայց ի՞նչ է այդ արդարությունը, ամենակարևորը դա, ես ու դու պետք է հասկանաք, ի՞նչ արդարություն է այդ, որ կարողանանք ունենանք, ամեն, մենք պետք է հասկանանք ինչ է դա, որ կարողանանք ունենանք, եթե Աստված է բանորը, ես սկսեմ ասել, բանը շատ բարդ է լինել, ուղղակի ես փորձեմ ինչքան կարամ, մատչելի մատուցեմ ինչ է դա, որ ես ու դու հասկանանք ինչ է դա, ես ու դու ուտենք ու համով լինի դա, ես ու դու ուտենք և մարսելի լինի, լինում է, չէ ուտելիք ես ուտում, չի մարսում, հետո գնում ես մի տաբլետ քեզ խմում, որ մարսի, կամ կոկակոլա ես վրից խմում, հալելույա, իրոք, ինչ է դա արդարությունը, օրինակ ես մեկ-մեկ արդարությունը սենց, ոչ է, ուզում եմ ցանկանում նմանացնել մաքրության հետ,
արդարությունը մենք համատենք մաքրության հետ։ Ամեն օրինակ վերցնենք, ցես ֆիզիկական օրինակ բերեմ քեզ սելիս։ Նորացին երեխան, չէ՞ որ ծնվում է նորացին։ Մեծամասնությունը այստեղ ծնողներ են, վայելել են դա։ Ինքը մաքուր է, չէ՞, ուրիշ հոտ է գալի վրից։ Պարֆում չի ցանել վրեն մեր նման, որ հոտ գա վրից։ Իր աչքերը մաքուր է, չէ՞։ Շատ, գիտեք, որ շատ ես ցավալի կամ ինչպես ասեմ, շատ բան է, որ Աստծուն մաքրությունը, մեկ էլ նորացին մաքրությունը համատենք իր հետ, ուղղակի ես ուզում մի քիչ զուգահեռ տանեմ իր հետ։ Դե Աստծուն մաքրությունը դա կատարելությունը։ Ամեն։ Իրոք, որ նայում ես, նրա աչքերը մաքուր է, նույն էլ Աստծո մոտ նա մաքուր է, այսինքն ինչ է նա մաքուր է, ինչ է, այսինքն նրա մոտ խավարի նույնիսկ մասնիկ չկա։ Նրա մոտ չկա խավարի նույնիսկ մի մասնիկ։ Ինչ որ բան երկակի երևույթ չկա Աստծո մոտ, չկա նախանձ, չկա հպարտություն, այլ հակառակը կա, որ ինձ ու քեզ բարձրացնի, կա սեր և ողորմություն, որ ինձ ու քեզ բարձրացնի, ամեն։ Հովհաննեսի ավետարան առաջի գլուխի 5-րդից 7-րդ խոսքում, նայեք ինչ է ասում մեզ մեր Հովհաննես ավետարանիչը, մեր թանկ եղբայր Հովհաննես ավետարանիչը։ Եվ լույսը խավարի մեջ լուսավորվում է, իսկ խավարը նրան չտիրեց, կամ մի մարդ ուղարկված Աստծո կողմից և նրա անունը Հովհաննես է, նա եկա, որպեսի վկա լինի լույսի մասին վկայելու, որ նրա միջոցով բոլորը հավատան, թե նա լույսը չէր, այլ եկել է լույսի մասին վկայելու, Հիսուս Քրիստոսի մասին վկայելու, որտեղ որ լույսը, այնտեղ խավար չկա։ Ամեն։ Հալելույա։ Իրոք, պատկերացնում ես, որ ու վերստին ծնված մարդու մոտ, եթե Հիսուսը լույսն է, այնտեղ խավար չկա։ Իսկ նոր նշեցինք, խավարի մեջ ինչեր կան։ Ամեն։ Օրինակ, եթե մտնում ես սենյակ, բութը լույսը վառում է, չէ՞։ Ինչ ա լինում քո սենյակում։ Կեսը լուսավորվում է, կեսը մնում է մութի մեջ։ Լուսավորվում է, չէ՞։ Եթե քրիստոնյան վերստին ծնված է հոգով, նրա մեջ լույս է։ Այսինքն այն հին կյանքի մնացած այդ կախվածությունները չպտի լինի, դեվ խավարը գնացել է, այսենց։ Շատեր ասում են դա հնարավոր չի, ես ասեմ հնարավորը։ Իմ կյանքում եղել է, ու մնացածի կյանքում էլ լինում դա։ Աստված միացնում է լույսը, խավարը գնում է։ Ամեն կախվածություն, ամեն սխալ բան զզվանքը դառնում քո մոտ։ Ամեն։ Հալելույա, ոչ դրա համար ես ու դու պետք է լինենք մաքրվող, մաքրենք, իսկ ով է մեզ մաքրում, ես չեմ կարա քեզ մաքրեմ, կողքին ինձ չի կարա ինձ մաքրի, նա կմաքրի ինձ, ամեն։ Գնանք Ելիցի գիրք, բոլոր եւ շատ եք կարդացել, խոսալ եմ մի հատ թանկ Աստծո մարդու մասին, խոսալ եմ Մովսեսի մասին, Ելից 34-րդ գլուխ 29-րդ խոսքն է, ես շատ արագ պետք է ասեմ, որովհետեւ ժամանակը շատ արագ է գնում։ Երբ Մովսեսը 29-րդ խոսքից, երբ Մովսեսը իջնում է Սինաս լեռից, վկայության երկու տախտակների ձեռքերն են լեռից իջնելուց, Մովսեսը չգիտեր, որ տիրոջ հետ խոսելու պատճառով իր երեսը լուսափայլում էր։ Աստծո հետ 40 օր անցկացել էր։ Ես գիտեք ինչ ոնց եմ հասկանում, ինքը Աստծո հետ հասկան մաքրվել էր։ Աստծո փայլ իջել էր վրեն։ Ես ֆիզիկական եմ տեսել մի մարդը, մոտ տեսա կվկայեմ նորիշ եսի, դա ուզեմ վկայեմ քեզ։ Այսինքն նա Աստծո հետ անցկացնելով մաքրվել էր։ Եվ ինչ հետո գրված կարդանք, ասում է, իչապ Իսրայելի ժողովուրդը չէր կարում նրա աչքերի մեջ նայել։ Ոնց որ նոր հասնում ենք, չէ՞, նորացնել մաքուր էր, աչքերի մեջ չէր կարողանում նայել։ Ասում է, իչավ Սարից, լեռից իչավ, Իսրայելի ժողովուրդը չէին կարող Մովսեսի աչքերի մեջ նայել։ Գիտես ինչու՞, որովհետև իրանց սխալներն էին տենում։ Նույն էլ ինձ ու քեզ ասա խոսում, ամեն։ Լինում է, չէ՞, ժամանակ, որ երեխուդ կանչում ես, ասում ես, ինչ եղել, չի գամ աչքերի մեջ նայել, եղել է քո մոտ, իմ մոտ էլ, իմ տղեկի մոտ էլ, ու մտած
Մի բան արել է ուրեմն, չէ՞, որ բանարաշիլի հաստատ այնպես աշկենից չռած այնպես ասած մեր լեզվով կնայի վրետ, կասի ես ուստի չեմ, չէ՞, լինում է, չէ՞։ Նույնն այս բանն է, ասեմ ավելի ցավալի է, չէ՞, լինում է գալիս ես եկեղեցի, բարևում ես քո հոգևոր քրոջ եւ որ աշկետ մեջ չի կարող նայի, չէ՞։ Ինչ է կատարվել դրանից առաջ, որ ինքը չի կարող քո աշկերի մեջ նայի։ Խորենք դրա մասին, ամեն, բայց Աստծո մոտ ամեն բան մաքրություն է, հալելույա։ Եվ իրոք, չէին կարողում նայել նրանք Մոսեսի աչքերի մեջ։ Կարող ենք նաև ներկայացնել, գիտեք, որ զարդարությունը հակառակ կողմից նայենք, երբ որ դու չես վախենում, չէ, եւ խիղճդ չի տանջում, երբ որ քեզի ամոթ չի, չէ, իսկ ասես, բա ոնց կարա տես բան լինի, լինում է տես բան ընդհանրապես, ես կասեմ, ամեն, լինում է, ամեն։ Ու կարող է դու ասել, բայց ես ո՞ն ինչպես անեմ, որ այդ իրավիճակին հասնեմ։ Սիրիս, դա իրավիճակը, ամեն, իրավիճակը, Աստծո արքայությունն է դա, մենք խոսում ենք դրա մասին, որ մենք այդ արքայությունը, Աստծո արքայությունը, դա իրավիճակը։ Դա նա չի, ինչպես Սուրբ Գիրքը ասում է, չէ՞, հարցնում են Աստծո արքայությունը ո՞ր դա, մեկ ասում աստի, մեկ ասում անդեա, կամ ասում են անդեա, դե լավ թաղամասը մեծ հարուսների, վիլաներում են ապրում անդե, դե լավ մարդիկ են, չէ՞։ Աստծո արքայությունը տերիտորիա չի, Աստծո արքայությունը իրավիճակը, որը քո մեջ է։ Նորից եմ ուզում կրկնել, Աստծո արքայությունը իրավիճակը, որը քո մեջ է, ինչպես անցնենք մենք այդ արքայությանը, որ կարողանանք արդար լինենք, ամեն։ Հալելույա, ինչպես Պողոս առաքյալն ասում է, չէ, Աստծո արքայությունը ասում է, դա ի՞նչ է, արդարություն, խաղաղություն Սուրբ Հոգու մեջ, հալելույա։ Ինչպես մենք ձեռք բերենք այդ մաքրության իրավիճակը, հալելույա, շատ ժամանակ ասում ես, ես ինձ ճանաչում եմ, ամեն մեկ իրան լավ է ճանաչում, կարող է դու զգեստավորվես, ոչ թե Աստծո սպառազինությամբ, ես իմ ինչով գաս իմ առաջ, ես կճանաչեմ քեզ, հնարավոր է, իրոք, ես երեք չառաջ օր աղոթքի ծառայությանը, հետաքրքիր նոր այնպես Սուրբ Հոգին իշեն, մեր եղբայրներից մեկը հետաքրքիր աղոթք արեց մեյքափի մասին, որը ծածկում է ամեն բան, կարող դու մեյքափով գաս, ես չճանաչեմ քեզ, բայց Աստծո մոտ չես կարա թաքնվես, որ մտար Աստծո ներքայում, կարիք էլ չկա, սիրելիս ասեմ քեզ, կարիք էլ չկա, նրա մոտ չես կարա, նա ինքը քեզ այս էս մեջտեղ ես տենում, այդ հայրեն կներես այդ բառը չգիտեմ, սկվազնոյա տենում, ամեն, հալելույա, եւ այդ Աստծո արքայությունը քո մեջ ա, սիրելիս, հալելույա, դեպի ասում ես, ինչպես ես հասնեմ այդ իրավիճակի, որ մաքուր լինեմ, կարողանամ ասեմ, գիտես ինչկա, պապ ջան, ինչպես խոսքն ասում, աբա հայր, ասես պապ ջան, եկել եմ, քո զավակն եմ ես, հասարակ պեչի ինչ-որ հետաքրքիր շարադրություններ գրել մոտիկանալու համար, ինչ-որ հետաքրքիր բաներ մտածել, ուղղակի հասարակ կոնկրետ բառեր, ամեն, հալելույա, այդ ժամանակ գիտեք ինչ է կատարում, շատ ժամանակ շատերը չեն հասկանում ոնց է դա, նույնիսկ ասեմ ավելին, շատերը հորինում են, սկսում են հորինել, որ ամեն ինչ լավ է, մաքրված է, ներշնչանքի մեջ ապրում են, ասես կարելի ասել, ես անվանում եմ ներշնչված սուրբեր, հալելույա, բայց մարդ գիտի, չէ, դու գիտես, որ ինչ-որ բան ճիշտ չի, ինչ-որ բան սխալ է, ինչ-որ բան կոմոտային չի, եւ դու քեզ չես թույլ տալի մոտիկանաս Աստծուն, դու քեզ դու չես տալի, հալելույա։ Կամ էլ մենք հասկանում ենք, որ այնպիսի խնդիր է մեր առջև դրված, որը անլուծելի է, թե Աստծո խոսքը ասում է, սփվեք, սուրբ եղեք, եթե դու մարդիկ գան ասենք, սուրբ ենք, մենք սուրբ ենք, կատարյալ ենք, արդար ենք կատարյալ, ես կասեմ էդի ֆանտաստիկայի ժանրիցը, չկա տես բան երկրի վրա, որ դու կատարելության մեջ սուրբ ես եւ կատարել ես, բայց ուսումնասիրելով Աստծո խոսքը, տեսնում ես, Աստծո մեզ ասում է, ձգտի դրան, եթե ես ու դու ձգտում ենք դրան,
Ուրեմն ես ու դու Սուրբ ենք։ Ոչ թե ասել ենք, հեսա տեսնենք խոսքի մեջ կարդամ, ու գնում ենք եսի ինչեր ենք անում ամեն, իրոք ուղղակի մենք պետք է մտնենք Աստծո ներկայության մեջ, որ ես ու դու տեսնենք։ Դու կասես ես մտնում եմ, ոչ մի բան չեմ տենում։ Ես մտնում եմ, Գագոն մտնում Աստծո ներկայության մեջ, Սուզի մեղքերն ա տենում, կներես, ուժը մեղք չէ, բայց սխալն ա տենում։ Չէ, Աստծո խոսքը ասում է քոնը տես, կողինը մի տես, որտեղ այդ կողինը ես ցույց եմ տալու։ Ամեն։ Իրոք, եկեք կարդանք Եսայի մարգարությունից, իմ ամենասիրած մարգարենա Եսայեն։ Ու քրիստոնյական աշխարհում, նայեք, կան ուղղություններ, չէ՞, առաքելական ուղղափառ, կաթոլիկ, ավետարանչական, որին մենք ենք պատկանում։ Այս բոլոր ուղղությունները խոսում են հիմնականում 4 մարգարեի մասին՝ Եսայի, Եզեկելի, Երեմիայի, մեկ էլ Դանիելի մասին։ Ու նայեք Եսայի 6-րդ գլխում Եսայեն ինչ ասում։ Եվ բոլորը շատ են ուսումնասիրել Եսայի մարգարեություն, Եսայի մարգարեն, հզոր մարգարե է ինքը եղել։ Եսայի 6-րդ գլխի առաջի խոսքում նայեք ինչ ասում նա։ Օզյա թագավորի մահվան տարում տեսա տիրոջը, որ բազմած էր բարձր վեհաստանի գահի վրա, եւ նրա քաղանքը լցրել տաճարը։ Եսայի մտնում Աստծո ներկայության մեջ, այսինքն տերում Աստուն նստած գահի վրա։ Նրա վերևում կանգնած են սերովբեներ, որոնցից յուրականչին ուներ 6 թև 2-ով ծածկում էր իր դեմքը, 2-ով իր ոտքերը եւ 2-ով թռչում էին։ Կանչում էր մեկը մյուսին եւ ասում. «Սուրբ, սուրբ, սուրբ է զորություն Տերը եւ ամբողջ երկիրը լի էր նրա փառքով»։ Աղակուղի ձայնից դրան դիների հիմքերը երիրացին եւ տունը լցվեց ծխով եւ ես ասացի. «Նայեք ինչ ասում, Եսայի նորից եմ կրկնում, ես այդ հզոր մարգարեն»։ Վայ ինձ, ես կորած եմ, որովհետև պղծաշուրթ մի ժողովրդի, պիղծ շուրթերով մի մարդ եմ, պղծաշուրթ մի ժողովրդի մեջ եմ բնակվում եւ իմ աչքերը տեսան թագավորին զորությունների տիրոջը։ Պատկերացնում ես էլիս, Եսայի այդ զորավոր մարգարեն մտնում Աստծո ներկայության մեջ, որ վայ ինձ, մեռա ես, յո։ Որովհետև ես պիղծ եմ շուրթերը։ Գիտեք այդ ո՞ր շուրթերն ա, որ Մարգարյանում էր աշխարհը փոխվում էր, այդ շուրթերն ա, որ Մարգարյանում է, որ Հիսուսը գալու է, այդ շուրթերն ա։ Ամեն։ Հալելույա։ Եվ այստեղ, այսինքն նա տեստելով հետո ասում է, ինչ ասում 5-րդ խոսքում, նայեք, ասում է, որովհետև ես ապրում եմ պղծաշուրթ մի ժողովրդի մեջ եմ բնակվում, այսինքն նա սնվում ա դրանից արդեն, ուզած չուզած սնվում ա դրանից։ Բայց տեստելով դա ինչու, պետք է գնում ա ու մաքրվում ա, մաքրվել նույնն ա, ես ու դու մտելով Աստծո ներկայության մեջ, տենում ենք դա մեր մեջ, այս բանը իմը չի, այս պիջակը իմը չի, Աստված ասում, հանի շպրտի Գագո, հասկանում ես, ես ֆիզիկական եմ, հոգևորի մասն եմ ուզում ասել։ Բայց միջև այդ ներկայության մեջ մտա, ինձ շատ լավն էր այս պիջակը, իմ դուրը շատ էր գալի։ Հալելույա։ Որովհետև ես ու դու մտ, իսկ շատ ժամանակ, որ մարդկանց ասում ես ապաշխարի սենց բաներից, ասում ես ինչ եմ արել, որ ապաշխարեմ։ Չես բանը եւ այլը, եւ այլը, եւ այլը, չէ՞, շատ արել։ Ինչքան մարդ հերրու է Աստծուց, ասեմ սիրելիս, այնքան ինքը չի տենալու։ Եթե ուզում ես քո սխալները տենաս, մոտիկացի Աստծուն։ Ու Աստված քեզ կմաքրի։ Աստված քեզ կմաքրի, որը Աստծո խոսքը մեզ ասում է, դա է քո արդարությունը։ Իսկ հեսա շուտով կարդանք, Աստծո խոսքն ասում է, միայն արդարներն ու սուրբերն են երկինք մտնելու։ Կապ չունի, քանի տարի ես եկեղեցի այցելում, սիրելիս կներես։ Կապ չունի, քանի տարի առաջ ես ապաշխարության աղոթքը տարել։ Հալելույա։ Հալելույա։ Նա ցույց է տալու մեր խնդիրները, իրոք, սիրելիս։ Նա ցույց կտա մեր խնդիրները, ուղղակի ցավալի նայա, ես ու դու մեկ-մեկ չենք տեսնում։ Կամ տեսնում ենք, չենք ուզում հասկանանք։ Չէ՞։ Մաթեոսի ավետարան 18-րդ գրում Հիսուսը մի հատ առակ է պատմում։ Հսենք կընթերցենք այդ առակը, Հիսուսը մի հատ առակ է պատմում մի հատ մարդու մասին, շատ հետ կարդացել եք, ուսումնասիրել եք, որ այդ մարդը լիքը գումար է թագավորին պարգ։
Բայց ինչա կա, եկեք ընթերցենք հետո կխոսենք դրա։ Մատթեոսի ավետարան 18-րդ գլուխ։ Տասնութ-23-րդ խոսքից։ Դրա համար երկնքի թագավորություն նման է մի թագավորի, որը ցանկացավ, որ իր ծառաներին իրեն հաշիվ տան։ Եվ երբ սկսեց հաշիվ տեսնել, նրա մոտ բերվեց մեկը, որը պարտք էր 10,000 քանքար, քանի որ պարտքը վերադարձելու ոչինչ չուներ, նրա տերերը հրամայեց վաճառել իրեն, իր կնոջը, որդիներին ամբողջ ունեցվածքը և հատուցել։ Ամեն պատկերացնում եք, այսինքն այս մարդը պրոբլեմ ուներ թվաբանության հետ երևի։ Հանգիստ եկել էր, որ մի բան ասի, ոնց որ ասած, ասի լավ, կտամ էլ այդ պարկս։ Բայց պատկերացնում եք, այնքան մեծ էր մեր, ասում են, չէ՞, ով եղեք ու մաթեմատիկայի դասատուն, որ թվաբանության հետ պրոբլեմ ունես։ Ասում են, այնքան մեծ է քո պարկս, էլիս, որ դաժե քեզ, կնոջդ, որդիներիդ վաճառը չի հերիքում, որ պարկը փակես։ Այդ ժամանակ ծառան ընկավ նրա առաջ, երկրպագում է նրան և ասում. «Տեր, համբերատեր, եղիր իմ նկամբան և բոլորը կհատուցանեմ քեզ»։ Տերը այդ ծառային գտած, արձակեց նրա և վրա պարկը ներեց։ Ամեն, նայեք, շատ ժամանակ մենք չենք տեսնում, չենք հասկանում, միչև չի գալի այդ իրավիճակը, որ մենք գալիս ենք, ընշում ենք ծկների վրա Աստծո առաջ, ասում ենք ների։ Ասեմ քեզ, միշտ կա դա Հիսուսի ոտքերի մոտ ու իր խաչի մոտ, միշտ։ Ոչ մի անգամ մեր Աստված չի ասելու, քեզ տենց էլ պետք էր, տենց բան չկա Աստծո մոտ։ Քրիստոնյաների մոտ կա տենց, չէ՞, մեկի մոտ մի բան է կատարվում, սկսում է փիլիսոփայել, դեր ասի մեղքագործ է, որ սրա երեխին սենց եղավ։ Բայց ասեմ, նորից եմ ասում, Աստծո մոտ չկա տենց բան։ Ամեն, ուղղակի նա ցույց է տալի, որ մենք տեսնենք, նորից ընկնենք իրա ոտքերի արշենքը, ասենք, ողորմի մեզ, մենք քո կարիքն ունենք։ Ես ու դու պետք է հասկանանք սիրելիս, որ մենք առանց իրա ոչ մի բան ենք։ Մենք մեզ չդնենք ես իմ ինչի տեղ, սենց ասած։ Ես միշտ համեմատում եմ, դա գիտեք ինչ, մեր առաքելական եկեղեցում նկաները ուշադիր նայեք, նկարների մեջ առաքյալների ոտքերը գետին չի գտնում։ Եթե գնաս ուշադիր նայ, ամեն նկարի մեջ իրա կոթի մեջ են սենց։ Տես չլենք մենք։ Մենք արդեն այնքան ենք դառել, որ մեր ոտերը գետին չի գտնում, օդով են գնում։ Կարամ իմ քրոջն ու եղբորն վերևից նայեմ, մի քանի բան է ցույց տամ, չէ՞։ Հենց որ ես մտնում եմ Աստծո ներկայության մեջ մաքրելու, իմն է ցույց տալի, քոնը ցույց չի տալի։ Հալելույա։ Հալելույա։ Դրա համար ինչա մեզ պետք։ Պետք է ուտենք սա Աստծո խոսքը, որը իմ ու քո համար չափանիշ է, չէ՞, օրենք է, սիրելիս, Հիսուսն եկավ ասեց օրենքը գնաց, բայց օրենք է, կա բաներ, որ չափանիշներ կա, որ մենք ասում ենք, օրինակ այս չափանիշի համար չի, ուրեմն սխալ է, չէ՞, ինչի ես կարողանում, ինչ որ այդ ֆիզիկական աշխարհում կամ կենցաղային արյով, դա սխալ է, որովհետև դրած է մի բան, որ սենց պտիլի սենց չի, չէ՞, ուրեմն մեքենա ես վարում, հասարակ օրինակ բերեմ, մեքենա ես վարում, օրինակ մեր մոտ ես դուրս գալու միջև Մայրուղի դուրս գալը, մի կիլոմետրից ավել ես 80 ճանապարհը, 80 արագության ճանապարհը։ Լինում է, չէ՞, մեկը դեմը դանդաղ գնում է։ Ասես, ինչի՞ է դանդաղ գնում, չէ՞։ Ինչի՞ վրա եմ ես ասում, դա ինքը դանդաղ է գնում, որովհետև էդի 80-ը ես գիտեմ։ Այսինքն մեզ գիտեմ այդ օրենքը, որ 80-ն է, նույնը սա է։ Սա չափանիշ է իմ ու քո համար, որ արդյոք ինչքան է մաքրությունը, ստեղ պետք է նայեմ ես ինձ։ Եթե ես գիրքը կարդում եմ, սիրելիս, գիտեք ինչա, եթե ես գիրքը կարդում եմ, այդ գիրքը ինձ չի կարդում, ես չեմ կարդում, որովհետև դա դարմ արդեն գեղարվեստական գիրք։ Նա իմ հասին գրած ինստրուկցիա, ես կարդում ինքը ինձի կարդումը, ամեն։ Հալելույա։ Դրա համար, օրինակ, որ հույն ուխտը ուսումնասիրում է, չէ՞, տեսնում ես, ինչքան Աստված, ինչքան էր խոսում Իսրայելի, ինչքան մանր էր խոսում, էսի սենց կար, մանրուկներից, ինչի էր տենց խոսում, որ ես ու դու հասկանակ ինքը ինչքան է մեզ սիրում ու ինչքան է մեզ համար հոգ տանում։ Հալելույա։ Երկրորդ օրորաց 24-րդ գլուխ 6-րդ խոսք։
Ոչ ոք գրավ չվերցնի աղորիկի կամ նրա վերևի երկնաքարը, որովհետև դա նշանակում է գրավ վերցնել նրա տիրոջ կյանքը։ Ամեն։ Հիմա չէ, մարդիկ գումար են տալու ու ինչ-որ գրավ են եկալում։ Իրաց գումարի դիմաց, իրաց պարտքի դիմաց, իսկ Աստծո խոսքը նայեք ինչ ասում է, ոչ մեկ չվերցնի աղորիկը։ Գիտեք ինչ աղորիկը։ Դա այն քարն է, որ ցորենը աղում էին, որ հաց սարքեին ուտեին։ Այսինքն ասում է, դու իրա հացի աղբյուրը իրա ձեռից վերցնում ես։ Ամեն, դու իրա հացի աղբյուրը իրա ձեռքից վերցնում ես, ու դա ի՞նչ է դառնում։ Իրավիճակ է դառնում այդ մարդու մոտ, որը քեզ չի օրհնում։ Այս դեպքում ոչ թե ինքն է պարտքատեր դառնում, դու ես պարտքատեր դառնում, ես ինչ եմ մտածում Աստծո աչքերի մեջ։ Նույն գլխի 12-րդ խոսքը, 24-ի 12. Եթե նա աղքատ մարդ է, նրանից գրավ առած հագուստով չպարկես, արեգակի մայր մտնելու ժամանակ անպատճառ կվերադարձնես նրա գրավը, որպեսզի նա իր զգեստով պարկի և օրհնի քեզ։ Եվ նայեք ինչ ասում շարունակությունը, դա քեզ համար արդարություն կհամարվի քո Տեր Աստծո առջև։ Ամեն, ուզում ես արդարություն համարվի, ուրեմն տենց արա, Աստծո խոսքն ասում է։ Հալելույա։ Բայց պետք է ցանկանաս, որ նա տարապի, չէ՞, այսինքն։ Այստեղ խոսում է մարդու սիրտի դիրքի մասին։ Ասում է, այսինքն ես ու դու պետք է մտածենք։ Ամեն, ես ու դու մեր կողքինի մասին պետք է մտածենք։ Հալելույա։ Աղ 14-րդ խոսք. Աղքատ եւ կարիքավոր վարսկանին չզրկես, լինի քո եղբայրներից մեկը կամ քո երկրում կամ քո քաղաքում գտնվող օտարականներից։ Նույն օրը արեգակը դեռ մայր չմտած, կհատուցանես նրա վարսը, որովհետև նա աղքատ է և սրտան սպասում է դրան։ Չլինի թե նա քո մասին բողոքի տիրոջը ու դու մեղքի տեր դառնաս։ Հալելույա։ Սա այն սրտի դիրքն է, որ Աստված մեզ պահանջում է մեզանից։ Ամեն։ Հալելույա։ Դրա համար մենք պետք է փոխենք այդ սրտի դիրքը, մենք պետք է փոխենք, որ կարողանանք սրբանանք։ Ամեն։ Լինենք սուրբ, սուրբ նրան նման։ Ամեն։ Սուրբ նրան նման։ Ջանք անենք, իրենք ինչքան պետք է ջանք անենք, թե Աստված թույլ է տվել մենք այնքան ջանք անենք, ինչքան իմ ու քո հնարավոր։ Ինքը գիտի իմ հնարավորությունը, ինքը գիտի քո հնարավորությունը։ Իմ հնարավորությունը քեզ չի տալու, քոնից չի տալու։ Հալելույա։ Եբրայցի 12-րդ 14-րդ խոսք։ Եբրայցի 12:14 Բոլորի հետ հետամուտ եղեք խաղաղության և սրբության, առանց որի ոչ ոք տիրոջը չի տեսնի։ Հալելույա։ Աստծո խոսքն ասում է սուրբ է, որ Աստծուն տենաս, առանց սրբության Աստծո չես տենալու։ Հիմա ես ասեմ, դա հնարավոր է։ Թե դու ինձ հարցես, կասեմ, չէ, հնարավոր չի։ Բայց ես ու դու պետք է ձգտենք դրան։ Ու Աստված գիտի, որ ես ու դու ձգտում ենք դրան։ Ոչ թե ուղղակի ապրում ենք իրագնորյա քրիստոնյա։ Հալելույա։ Երկրորդ օրնաց 6-րդ գլուխը նորից գնանք։ Երկրորդ օրնաց 6-րդ գլուխ 17-րդ խոսք։ Զգուշությամբ պահեք ձեր Տեր Աստծու պատվիրանները, նրա վկայությունները ու կանոնները, որը պատվիրել է ձեզ։ Ամեն, Աստծո խոսքը մեզ պատվիրանքներ է տվել։ Եթե ես քրիստոնյա եմ վերեստին ծնված, ոչ թե եթե այո ես քրիստոնյա եմ վերեստին ծնված, ես պետք է պահեմ դա։ Կկատարես ինչ որ ուղիղ է և հաճելի է տիրոջ առջև, որպեսզի լավ լինի քեզ համար և դու մտնես ու ժառանգես այն լավ երկիրը, որը երդումով Տերը խոստացավ քեզ ու քո այրերին։ Ամեն։ Իսկ մեր համար երկիրը երկինքն է։ Ես ու դու պետք է պահենք այդ պատվիրանները որպես վերստին ծնված քրիստոնյա, որպեսզի կարողանանք մտնենք այն խոսմուքի մեջ, որը երկինքն է։ Չլինի այն, գիտես ինչ կա սիրելիս, այս ֆիզիկական կյանքը ցանկացածից բոլորը մեզ էս վերջանալու է։ Ասեմ,
Մահանալու են ես ու դու ֆիզիկապես։ Եթե չգիտես, ասեմ քեզ, նորություն լինի։ Շատերը վախում են դրանից, քրիստոնյաները վախում են դրանից։ Բայց ես դեռ գալու եմ դա։ Բայց ինչ հապտան կատարվում այստեղ։ Ասում եմ, պահիր այն, որ գնաս այդ կյանքի մեջ վայելես արդեն։ Այդ ֆիզիկական մայիս հետո, որ նոր խոսում ենք, սկզբից հիշում ես երևի, որ ասում եմ ֆիզիկականը դա ժամանակավոր է։ Այդ հոգիտա, որ հավիտյանա լինելու, որ պատերազմ այդ հոգու համար է, այդ կռիվ այդ հոգու համար է։ Գնա վայելի, թե գնա տանջվի։ Ես ու դու պահենք, որ մեր հոգին գնա վայելի, թե գնա տանջվի։ Ես ու դու, Աստված տվելա ես ու ինձ ու քեզ դա։ Հալելույա։ Որովհետև գիտեք ինչ կա։ Օրենքը պետք է պահենք։ Եթե չէ, Աստուծո խոսքն ասում է, օրենքը ոչ թե գիտե հին կտակարանի օրենքով, եթե նայենք, Պողոս առաքյալն ասում է, եթե օրենքը կարողանայինք օրենքով արդարացած լինեինք, ուրեմն Հիսուսի գալը իզուր էր։ Նրա խաչվելը եւ հարությունը առելը իզուր էր։ Իրոք, եթե ես ու դու կարողանայինք այդ օրենքն է, որ Աստված տվել էր հին ուխտում կարող, մեր այստեղ հավաքվելն է Հիսուս, ասեմ։ Բայց դա անհնարին է։ Հիսուսով կարող ես իրա պատվիրանները պահես։ Երկու հատ հետաքրի պատվիրան կարող ես պահես, որովհետև ես Աստուծո խոսքն ասում եմ, եթե պատվիրանը չպահես, գիտես ինչա լինում, անսկի տակ ես ընդնում։ Կներես, էլի կարող եմ մի քիչ բարդ եմ այսօր խոսալ, բայց պետք է խոսանք, որ ես ու դու գնանք երկինք։ Եթե ես գամ ամեն օր քո գլուխը շոյեմ, հետո կարող ես դու երկինք չգնաս, ասես հոպ, բայց ինչ էր։ Չէ, իսկ Գալաթացի 3:13-ում ի՞նչ է ասում։ Հիսուսը մեր համար անեսք է եղել արդեն։ Այդ ամբողջ անեսքը նա իր վրա վեկալել է իմ ու քո համար։ Դե նույն երկրորդ օրնաց գրքում շահանակությունը գրած է 21-րդ խոսքում խոսում է, որ ամեն փայտից կախվածը անեսք էր։ Իսկ ո՞ւմ էին փայտից կախում այն ժամանակ։ Այն մարդու, որը մահապատժի ենթարկվել մեղքեր գործե, հանցանք էր գործե։ Իսկ Հիսուսը հաստատ համոզված է, չէ՞ որ ոչ մի բան չէր գործե։ Իմ պատճառով է խաչվել նա։ Որտեւ իմ մեղքերը վեկալա վրա, իմ պատճառով է խաչվել, իմ անեսքը, որ իմ վրա եղել է, խաչապայտին է անել, որ ես արդար եմ հիմա։ Հալելույա։ Ամեն։ Հալելույա։ Մենք ձգտում ենք արդար լինել Աստծո առջև, ամեն։ Եվ դա հնարավոր է Հիսուս Քրիստոսով։ Օրենքով հնարավոր չի, նորից եմ գրել։ Եթե օրենքով հնարավոր լինել Հիսուսի գալը, չէր գա, այսինքն, ասենք ասեմ։ Ամեն։ Բայց նույնիսկ ասեմ, Հիսուս Քրիստոս աշակերտի հետ լինելով ինչ ասես վերջում, հիշում եք, չէ՞ բոլորը։ Ավելի լավ է ես գնամ։ Հետաքրքիր է, սուտ համար ծառայություն տես սկսես, Աստված ամեն ինչից կուրսի է։ Ասես, ավելի լավ է ես գնամ, որ Սուրբ Հոգին գա։ Եթե ես չգնամ, չի գալու։ Այս Սուրբ Հոգին հիմա, որ իմ ուքի մեջ բնակվում է, ինձ ու քեզ մխիթարում է, մենք ունենք դրա կարիքը։ Ինձ ու քեզ ողորմում է, ինձ ու քեզ առաջնորդում է։ Եթե ես կանգնեմ, ասեմ, ես դրա կարիքը չունեմ, ես ինձանով, ես իմ կյանքն եմ ոնց ուզում եմ, ես շատ մեղանչելի ողորմելի մարդ եմ։ Ամեն։ Ես էս վերջես մի հատ էս խոսակցություն էի լսում, մեկը էս լավ խոսում է, ես եմ իմ կյանքն ով ինչ ուզում եմ ամեն ինչ ինձ կպես էս ասած։ Ես մտածեմ, Աստված շան մեղք էս մարդը էլի։ Եկ չէ՞ երկու հատ էս բարակ երակ կա այստեղ։ Եթե մեկը կդրվի, Աստված այսպես կարող է ու կդրվի այդ մեկը։ Լավագույն դեպքում մնում ես սայլակի վրա նստած, ես բույսի նման ապրում ես։ Դե արի ասա, ես եմ իմ կյանքի Տերը։ Նայա իմ կյանքի Տերը։ Մենակ նա։ Ամեն։ Հալելույա։ Որովհետև ասեմ սիրելիս, կարող է ցենս մի քիչ բան թվա, բայց ասեմ, եթե դու վերստին ծնվել ես հոգով, վերստին ծնվել ես քրիստոնյա ես, քո մեջ այդ ֆիզիկական դենկը գնաց, Աստծո դենկան է մտել քո մեջ։ Դա հպարտություն չի։ Աստծո դենկան է քո մեջ։ Ամեն։ Հալելույա։ Եվ այդ դենկան գիտեք ինչն է։ Հիսուս Քրիստոսը, որ լույսը։ Այսպես վառում է ու խավարը գնում է։ Եթե ես կախված եմ եղել թմրանյութից, կախված եմ եղել սիգարետից, կախված եմ եղել ալկոհոլից, վերստին ծվվել եմ, մնացել եմ կախված, ես խավարի մեջ եմ քայլում։ Լույսը չի վառվել։
Ոնց ուզում ես հասկացի դա այդպես է։ Լույսը չի վառվի։ Հալելույա։ Հակոբոս 3-րդ գլուխ։ Խնդրեմ փառաբանության թիմը գա, ես շուտ շատ արագ վերջացնել եմ կեսը չասելու համար այդ ձևով, դա նույնիսկ որ կարողանանք մեր ժամանակը խնայենք։ Հակոբոս 3-րդ գլուխ 9-րդ խոսք։ Բայց գիտեք ինչ, սիրելիս, նոր խոսած ենք, չէ՞, որ եթե սա չենք անում, անեսքի տակ ենք, բայց հույս կա մեզ, որովհետև Հիսուսը մեր համար արե, քո համար արե, ասա Հիսուսը իմ համար արե, Հիսուսը քո կողքինի համար չէ, քո համար արե, անձամբ, որովհետև Աստված ինձ ու քեզ անձ աստեղծե, չէ՞, մատնահետք ունեք, գիտեք, չէ՞, մատնահետքը ոչ մի բանի նման չի, ուզում ես նույնիսկ զույգ եղբայր եղել, հետաքրքիր է, չէ՞, այսօր նույնիսկ մեր նշանի զորաբի մեկ է Արուսի, հա, Արուսի ծնունդ, նայեք, երյակ են, բայց իրար նման չեն, թե առանձին անձեր են Աստծո կողմից ստեղծված, ամեն, դրա համար պետք է մեզ նմանվել տիրոջը, բայց հույս կա սիրելիս, որովհետև Հիսուս Քրիստոս է իմ ու քո հույսը, և ամենակարևորնը քրիստոնյայի կյանքում, ամենակարևորն է, որ Հիսուս այն հայտնությունը գա քո մեջ, որ Հիսուսը Քրիստոս է։ Ինքը մենակ Հիսուս չէ, ինքը Քրիստոսն է։ Ինքը Փրկիչ չէ, ինքը Տեր է։ Ամեն։ 9-րդ խոսք, Հակոբոս 3-րդ գլուխ 9-րդ խոսք։ Նրանով օրհնում ենք Տիրոջը, հորը, նրանով նաև անիծում ենք մարդկանց, ու Աստծո նմանությամբ ստեղծված են։ Ցավալի է։ Աստծո խոսքն է ասում, որը հազար չէ, միլիարդ չէ, քանի տոկոս ուզում ես ասա ճշմարտությունը։ Ամեն, 10-րդ խոսքը շարունակեմ, միևնույն բերանից դուրս է գալիս օրհնության և անեսք։ Պետք չէ եղբայրը, որ դա այդպես լինի, միթե աղբյուրը նույն ակունքից քաղցր ու դառը ջուր կբղեսնի, միթե հնարավոր է եղբայրներ իմ, որ թզենին ձիթապտուղ տա կամ որդնատուն կթուզ, ոչ էլ աղի ջուրը քաղցր ջուր կտա, ամեն, իմ ուրիշ տեղ գրած է, դաժե բնության մեջ դա հնարավոր չի, որ մի աղբյուրից ամ դառը ջուր կա ամ քաղցր, ասում եմ, բայց մարդկանց մոտ հնարավոր է, ցավալի է, չէ, համ օրհնում են, համ ամիծում, համ օրհնում ենք նույն շրթունքներով, համ ամիծում, հալելույա, դրա համար վերստին ծնված քրիստոնյան ամեն իրավիճակում կապ չունի, ամեն իրավիճակում պետք է հոգով վարվի, ամեն իրավիճակում, հալելույա, հիմա գիտեք ինչպես է, նայելով, որնակ ես ուսում նայում եմ քրիստոնյական աշխարհին, հետաքրքրվում եմ, որտեղ ես քրիստոնյա եմ, երկու տեսակի քրիստոնյություն է դարձել, երկու տեսակի կարելի ասել մարդիկ կան այս, ու ինչ որ խոսում ես սա շուրջ, կան մարդիկ, վերեստին ծնված քրիստոնյաներ, կան դեռևս մարդիկ, դեռ չեն էլ հասկացել Հիսուս Քրիստոսի թափված այդ արյան զորությանը, այդ խաչի զորությունը, նույնիսկ չեն էլ հասկացել, այսինքն եթե չես էլ հասկացել, չես էլ կարող օգտագործես դա, ամեն, հալելույա, այդ զորությունը, որի արդ կարող ես արդարանալ, ուղղակի մարդիկ ցանկանում են իրանց ուժերով դա անել, անհնարին է, սիրելիս, մի փորձի, անհնարին է, բայց կա նաև այսպիսի մի երկրորդ տեսակի ծայրահեղություն, մարդիկ ներշնչել են, որ իրանք արդար ու սուրբ են, բայց ապրում են մեղավոր կյանքում, կա, չէ, հիմա գիպեր շնորհքի ուսմունքներ կա, ապաշխարել ես, գնա, ինչ ուզում ես արա, մեկը երկնքում քո տեղը պահած արդեն, սուտ ա սիրելիս, չկա տես բան, վերստին ծնված քրիստոնյա ապրում ես մեղավոր կյանքում, այսինքն գիտես ոնց, դառնում այսպես, մեղքը ու արդարությունը ուզում ես խառնես իրար, բացառվում ա սիրելիս, հնարավոր չի, նայեք վերցեք սենց, վերցա ջուրը ու յուղի հետ խառնի, չի խառնվելու, ինչքան ուզում ես եղի, ինչքան էլ ուզում ես գնա քիմիական դասի, ինչքան ուզում ես բիոլոգ դասի, չի ստացվելու, նույնն էլ մեղքը ու արդարությունը չես կարող խառնես իրար, կամ այստեղ ես, կամ այնտեղ ես, ամեն, դրա համար Աստծո խոսքը ինչ ասում, ոչ արդարը Աստծուն չի տենալու, ուզում ես Աստծուն տենաս, ձգտի արդարության, ամեն,
Հալելույա, մենք պետք է հասկանանք սիրելիս, որ մենք առանց Աստծո ոչ մի բան ենք։ Մենք առանց Աստծո ոչ մի բան ենք։ Պես չի, պես չի, ինչ որ մի մեծ կարծիք ունենաս քո մասին։ Տոնակո մասին կարծիք ունենա։ Ամեն։ Հալելույա։ Իրոք, մարդիկ չեն կարողանում օգտվել Հիսուս Քրիստոսի շնորհքից։ Վերեստին ծնված են, չեն կարողանում։ Չի կարողանում կանի ասի, ես չկա, Հիսուս Քրիստոսի անունով պետք է գնաս տեծ։ Տվասո խոսքը ինձ ու քեզ սովորացնում է, մենք ունենք իշխանություն, ինչ որ կապենք կապվելու, ինչ որ քանդենք քանդելու է։ Ամեն։ Եվ մարդիկ ներշնչել են, որ արդեն իրանք արդար են Աստծո առջև, ու ապրում են մեղավոր կյանքում, իրոք։ Դա նույնիսկ Աստծո խոսքում նշում է շատ միջեր, որ ասում է, կլինեն արդեն այդ օրը, վերջի օրը մարդիկ, որ ինքնավստահ կմտնեն, որ իրանք արդարացված են ամբողջապես։ Բայց ինչքան էլ ուզում ես այստեղ արա, մեկ ասես տերես, մեկը քեզ դատապարտելու է։ Ամեն։ Հալելույա։ Դրա համար գիտես ինչ կա սիրելիս, պետք է ես ու դու ամեն ժամանակ մոտիկանանք նրան։ Դա է մեր մաքրության աղբյուրը։ Մոտիկանանք, որ տեսնենք, ոնց որ ես այ նորից եմ կրկնում, ամենահզոր մարգարիներից մեկը Աստծուն տենալով ինչ ասեց։ Չի ասել, այդ փառքես Տերի Աստված, ի՞նչ լավ, որ ինձ օրձել ես, ես խոսում եմ աշխարհը փոխում է։ Ասես, «Վայ ինձ, ես ի՞նչ պիղսել ես, որ մարդ եմ ես»։ Դեվ տեսավ դա։ Մենք պետք է մոտիկանանք ասում, որ տեսնենք, մեր պրոբլեմ է տեսնելու մեջ է սելիս։ Մենք չենք տենում։ Դրա համար գալիս այդ երկրորդ պունկտը մեր, որ նոր խոսում էի։ Մենք չենք տենում, պետք է տեսնենք, որ գնանք Աստծո ոտքերի առաջ, ասենք, «Խնդրում եմ, էլի ների, ոնց որ առակի մեջ կարծացինք»։ Ասում են ների, թագավորն ասես, ներում եմ նրան։ Ես քեզ հաստատ կարող եմ ասեմ, եթե գնաս ասես ների, ներվելու ես։ Ոչ մի անգամ, ոչ մի անգամ, բացառվում է դա, ինչպիսի աստվածաբանողներ գան այստեղ համոզել, բացառվում է, որ Հիսուսը գալիս է, քեզի տենց է պետք էր, տենց է պետք մնաս, չկա տենց բան։ Նա մեր ողորմած Աստվածն է, ամեն, նա մեր ողորմած Աստվածն է, նրա մոտ հույս կա, հալելույա, առաջի Հովանես երկրորդ գլուխ, որդիակներ իմ, սա գրում եմ ձեզ, որպեսի չմեղանչեք, իսկ եթե մեկը մեղանչի, բարեխոս ունենք հոր առաջ, Հիսուս Քրիստոսին, արդարին, ամեն, և նա է քավությունը մեր մեղքերի համար, և ոչ միայն մեր, այլ նաև ամբողջ աշխարի, հալելույա, նրա մոտ կա այդ հույսը, նրա մոտ կա այդ բանը, կապ չունի ինչ ես արել, բայց ներս չլի, որ դու կներեք սենց եմ ասում, ես միշտ օգտագով մեղքի աբոնոմենտ հանացրել ես։ Անեմ, գնամ ապաշխարեմ, ներվելույա, գնամ անեմ ապաշխարեմ, չէ, ովսեն, մեր աստվածաշիր մարգարիներից ովսեն, ասում էր, մեկ, երկու, երեք, չորս, հետո կաղաչների, մեկ, երկու, երեք, չորս անգամ ողորմ է, հետո չի ողորմ, ամեն, ամեն, հալելույա, իրոք, իսկ որ նոր կարդում ենք այս շրթունքները սերից, պետք է օրհնի Աստծուն, պետք է մեր կողքերին օրհնի, այն օրհնության խոսքից, որ այստեղից է գալիս, սրտից, ամեն, չի ասես, գիտես չկա, օրհնում եմ քեզ քուր ջան, ուղղակի ասեցի, օրհնում եմ քեզ, իրոք, այ մի հատ հետաքրի առաքիչ, ես ուզում պատմեմ, ոնց որ մի քիչ թեթևանանք, եւ ծանր խոսքը, չէ, բայց պետք է ասելիս, երկու հատ եկեղեցում երկու հատ հոգևոր քույրիկս են զրուցում են իրա հետ, մեզ մի քույրիկ ասում է, գնացի տուն, տենամ ամբողջ տունը տառականներ էին, ասում այն, հետո ինչ ասես, սատկացեցի իրանց, ասում չէ, ոնց կարեմ ես սատկացնեմ, ես քրիստոնյա հոգևոր, չէ, դու քեզ մի հատ վերաբերի այդ հոգևորի մեջ, ասում բայց ինչ ասես, ասում անիծեցի իրանց, նոր խոսում ենք, չէ, դրա մասին, ասում այն, հետո ինչ եղավ, սատկեցի, որ անիծեցիր, ասում չէ, տենց անեսկի տակ էլ ապրում են, հիմա իմ ու քո շրթունքները ինչ է անում։ Ամեն, բայց կա հույս սիրելիս, նորից ուզում եմ կրկնեմ։
Կա հույս։ Եվ ուզեմ նորից ընթերցեմ առաջի Հովանեսի գիրքը։ Երկրորդ գլուխ առաջի խոսքը. Որդնյակներ իմ։ Սա ինձ ու քեզ ասում, եւ որդյակներին, եւ դուստրերին։ Սա գրում եմ ձեզ, որպեսզի չմեղանչեք, եթե մեկը մեղանչի, բարեխոս ունենք հոր առաջ Հիսուս Քրիստոսին, արդարին։ Եվ նա է քավությունը մեր մեղքերի համար, եւ ոչ միայն մեր, այլ նաեւ ամբողջ աշխարհի։ Հալելույա։ Հալելույա։ Խնդրեմ ոտքի կանգնես, հետո ես կշարունակեմ կարճ։ Հալելույա։ Ինչպիսի հույս է, չէ՞, իմ ու քո համար այս սա։ Որ ունենք մի բարեխոս, Աստծո կողքը նստած, հոր կողքը նստած, Հիսուս Քրիստոս արդարին։ Ամեն։ Մենք պետք է ձգտենք արդարության։ Եթե նույնիսկ սայթակես, ելիս ասեմ, նույնիսկ վայր ընկնես, նորից եմ ասում, Աստված մարդ չի, որ ասի, քեզ տենց է պետք էր։ Ամեն։ Հալելույա։ Այլ ուղղակի քեզ պետք է, հեսա լույսերը կմիացնեն, խավարը կգնա։ Բայց մեր քեզ պետք է ուղղակի գնաս Հիսուսի մոտ, իրա խաչի մոտ։ Տենաս այդ քոնը, ասես, ուզում եմ, որ այս խոսացածը, ինչ որ խոսացինք, մաքրես ինձ դրանից։ Ամեն։ Հալելույա։ Ուղղակի պետք է այս պրոցեսի մեջ մենք մնանք, մաքրման պրոցեսի մեջ, ձգտենք արդարության, ձգտենք սրբության, որպեսզի հասնենք այն ժառանգությանը, որ ինձ ու քեզ խոստացվել է։ Ժառանգությունը խոստացած, ելես երկինք, շատ, շատ իրական, շատ ռիալ է։ Կլինի ժամանակ խոսամ դրամասին, իրոք շատ ռիալ է երկինքս, ելես։ Ավելի ռիալ է, քան թե ես ու դու այստեղ ենք։ Ամեն։ Հալելույա։ Դրա համար նորից ու նորից ջանք անենք ու լինենք Աստծո առջև, որպեսզի արդարանանք, որպեսզի սրբենք ու ժառանգությանը հասնենք։ Հալելույա։ Մենք մի հատ կարճ աղոթք ենք անելու։ Ուղղակի խնդրեմ, որ Աստված, դու մեկ եք քո Աստված, խնդրես Աստծուն, ասես, ինչն է, որ քեզ դուր չի գալու, պետք է եթե գնաս տեից հիմա, այստեղ պետք է գնա, մեջից, արտաքինից գնալը հեշտ է, շոր փոխելը, զգեզ փոխելը հեշտ է, ամեն, հալելույա, սիրելիս Աստված, ասեմ, միշտ քո կողմնա, միշտ, եթե ընկած ես նույնիսկ, Աստված ոչ մի անգամ չի ասում, տենց քեզ պետք է, հակառակը, հակառակը, նա քեզ բարձրացնում է։ Միշտ այսենց է իրա ձեռքը, սիրելիս, միշտ այսենց է, որ բարձրացնի, ուղղակի բռնի այդ ձեռքից, միշտ նա այն բարձրացնելու համար է, ամեն, հալելույա, այսենց բարձրացնում է, ասում է, սիրելի որդիս, կամ սիրելի դուստրս, նորից փորձի։ Նորից ես փորձում, ես ինչ արինում, էլի ես ընկնում։ Ուտե Աստված ասում է, հենց տենց է քեզ պետք էր գագոտ, հենց է պետք էր գնա ու կորի։ Չէ, նորից հանում է, ասում է, նորից փորձի։ Իրա ողորմությունը, սերը չափանիշ չունի, որ մենք ասում ենք մեծ, դա չափանիշ չի ինձ ու քեզ բարձրացնելու համար։ Որպեսզի մենք կարողանանք ձգտենք արդարությանը, մենք կարողանանք ձգտենք սրբությանը, որպեսզի նրան տենանք։ Թե չի չենք տեսնելու։ Ամեն դրա համար այս երկրպագության ժամանակ խնդրում եմ, խնդրես Աստծուն, ասես, ես ուզում եմ տենամ այն, ինչ որ դու ես ուզում ցույց տաս, որը անմաքուր է քո աչքերին, ես ուզում եմ մաքրվեմ։ Նա կանի դա քեզ համար, սիրելիս։ Ոչ մեկ չի կարող անել բոլոր մարդկային զորությունները, բոլոր մարդկային հնարավորությունները, դա անհնարին է, իսկ Հիսուսի մոտ ամեն բան հնարավոր է։ Նայա լույսը,
վառումը խավարը գնում է։ Ամեն։ Հալելույա։ Եվ Աստված իր ձեռքը մեկնում, ասում է բարձացի։ Զավակս բարձացի։ Ես եմ խաղաղության Աստվածը, չգիտեմ ու համար եմ ասում, բայց ասում եմ քեզ մարգարեական, նա է խաղաղության Աստվածը ու նա խաղաղությունը բերում քեզ։ Այն խաղաղությունը, որ աշխարհը չունի եւ աշխարհը գողացել է քեզանից։ Հալելույա։ Հալելույա Հիսուս։ Ահա մենք Տեր,